era scoasă. Din 70. De ce? Care și-a șirunet? Aș fi de pera. Au mers și chiar în brauli. Orde la cale, cale, pe lângă. Հաստունեն շատերի համար սա երևի ամենասպասելին է, որ կարող է տեղի ունենալ Վահե Ավետյանի մահվանից մեկ տարի անց։ Է ձեր ներկայությամբ, ովքեր են գողացրել այստեղից քարը։ Դուք տեսնում եք, որ փաստորեն այս տարածքը համարվում է ռեստորանի տարածքի, այս եզրագիծը, այստեղ ծաղիկներ են և ընդամենը 30-40 րոպե առաջ այստեղ դեռ կար այդ հուշաքարը, որտեղ պիտի հավերժանար Վահե Ավետյանի հիշատակը, բայց ակցիայի մասնակիցները երթի կեսից փաստորեն ոստիկանական համապատասխան գործողությունների հետևանքով վերադառնալիս տեսան, որ այդ հուշաքարը փաստորեն այլևս այստեղ չէ։ Դուք ոստիկան եք տեղում եք, ինչի՞ գնալու։ Մենք ինչի՞ ես ձեզ բանավոր եմ տալիս։ Եթե ձեզ վրա է։ Եթե քաղաքացին ձեզ բանավոր հայտարարություն է տալիս ողության մասին, դուք չեք գործում։ Այո, ես ձեզ հրավիրում եմ։ Ես չէ, հարց եմ տալիս, գործում եք թե ոչ։ Միանշանակ։ Գործեք, ես ձեզ հարց։ Ես ձեզ հրավիրում եմ։ Ո՞ւր եք հրավիրում։ Ձեզ հրավիրում եմ։ Ես ձեզ բերման չեմ տարկում, հրավիրում եմ տարածքային ոստիկանության բաժին, հանգամանքները պարզելու կապված։ Ես եմ հանգամանքները պարզում, ձեր ոստիկանների աչքի առաջ։ Ես ճշտեմ, ի՞նչն է կորը։ Ի՞նչ։ Քարը, որ այստեղ դեք եք նկարագրեք եւ այլը դիմումի տեսքով այդ ամենի չհասցրեցի։ Չէ, հարցրեք ձեր ներկա ոստիկանների։ Այդ ամենի չէ, օրինական ձևով։ Օրինական ձևով։ Ազնենք թրկի եւ նյութավոր ենք, հա։ Բանավոր եմ ասում։ Ես ձեզ հրավիրում եմ բաժին։ Չեմ գալիս, բանավոր ասում։ Ես ձեզ ստիպած եմ հրավիրել բաժին, որտեղ դուք գա։ Ստիպած չէ։ Դուք եթե ստիպած եք, ցանոցագի։ Եթե նույն հաջողությամ, կարող ես ասել, որ դուք եք կազմակերպիչներն են հանել։ Ձեր ոստիկանները ստեղ էին, հարցը։ Մեր ոստիկանները չեն հանել։ Չէ, իրանք տեսել են։ Մեր ոստիկաներին ասել են, մենք կազմակերպիչներից ենք։ Բայց եկ բղավ։ Իմորդեմ չես լսել, 3 անգամ կրկնեցի։ Ես ուրախ եմ։ Քարեն չի գողցար։ Բայց Հայաստան արդեն։ Քարեն չի գողցար։ Ճիշտ է։ Դու։ Մենք ցեր չէի բույդը մեզ չճապատել այն ուրա քարը։ Քարը ուրա։ Ճիշտ ասում, քարն ուրա։ Քարը ուրա։ Դու քեք քար։ Երդում ջերով ես եմ տալի։ Այո։ Երդում ջեր։ Երդում ջեր։ Մենա որ ենք։ Երդում ջերով ես եմ տալի։ Քարը ուրա։ Ճիշտ ասում։ Քեորդի։ Քարը բերո ես եմ տալի։ Քարը Իդեպ հետաքրքիր է, որ այս հուշաքարի տեղադրման փորձերի հենց մեկնարկին գնդապետը Վալերի Օսիպյանը նշում էր, որ դրա թույլատվությունը չկա եւ հիմա ուղղակի ակցիայի մասնակիցները փորձում են հասկանալ, ով եւ ինչ հանգամանքներում տարավ այդ քարը, թեև մարդիկ ենթադրություններ ունեն, դուք ինքներդ ականատես եք։ Ի՞նչ դարձել է խոլ գիտես, դա չի ես։ Դուք
Փորձում եմ իրան բուժման տալ։ Հիվանդացի հենց մեկ մարդին մենք հիմա փորձենք որոշ բարձրաբաններ։ Պարոն Օսիպյան, ակցիայի հենց մեկ մարդին դուք հայտարարում եք որ անթույլատրելի է քարտեղադրել։ Դուք ի՞նչ են արել։ Ակցիայի հենց մեկ մարդին դուք հայտարարում եք որ անթույլատրելի է քարտեղադրելը։ Դուք ինչով եք բացատրում այն հանգամանքը որ հենց մարդիկ գնացին ակցիայի երթի եկան տեսան չկա դուք պատասխանատու։ Ես տեղյակ չեմ նախև առաջ ով է քարը հանել։ Այդ արդյոք ոստիկանները այստեղ չէին հսկում եւ ինչպես կարող է դա արել։ Ես մեր ոստիկանները տեղեկացան որ հանելուց ոստիկաներին ասեցին որ հանողները ակցիայի մասնակիցներ են։ Ովքեր են ասում նրան կարող են պնդել եւ կարող են ցույց տալ։ Եվ ոստիկանները պարտավոր չէին բոլորին ճանաչել։ Մենք ճանաչում ենք, բայց ոչ բոլորին։ Ասում եմ, մեկ ոստիկանները այստեղ ակցիայի մեկնարկից սկսած նկարում են ամբողջ իրադարձությունը, եթե տեսել են։ Միթե այդ տեսագրությունը չկա, ովքեր են տարել։ Ես չգիտեմ, եթե կա տեսագրություն, խնդրեմ ներկայացեք ոստիկանությանը, հա։ Ես ձեզ եմ հարցնում, որտեղ ոստիկանությունը նկարահանել է բոլոր ացեի մասին։ Ես ձեր հետ միասին, չէ, այս փողոցի վերևի հատվածում էին կանգնած։ Ճիշտ է, միասին, դրա համար ես ֆիզիկապես։ Ինչով եք բացատրում այս հանգամանքը, որ այս Վահե Ավետյանի մահվան տարելիցի օրը փաստորեն այս քարը այստեղից անհետացավ։ Ձեր գնահատականն եմ խոսում ուղղակի այդ երևույթի։ Ակցիայի գնահատականի։ Ոչ, այդ քարը անհետացավ։ Ուրեմն ոստիկանությունը քար հանող չի, քար տեղադրող չի, քան քար հանող չի։ Ոստիկանությունը այստեղ է հասարակական կարգ է պահպանում։ Դուք պատկերացրեք ոստիկանություններ չկար այդտեղ, չէ՞։ Դուք կան ինչքան մարդ, այդքան տարբեր կարծիքներ։ Միգուցե մի մարդիկ էլ գային, փորձեին դեմ լինեին այս ակցիային։ Մենք տեղեկացել ենք այս ակցիայի տապած երթերից են տեղեկացել ենք կայքերից են տեղեկացել հրատական կայքեր։ Բայց ինչպես է ստացվում։ Մենք տեղյակ չենք։ Քար հանողները մոտեցել են հարգելի ոստիկաներին, մոտեցել են այս տեղեկաց ոստիկաներին եւ ասել են որ մենք իրենք հանդիսանում են ակցիայի կազմակերպիչներից, մասնակիցներից։ Ասել են մենք ոչ տեղադրում ենք դեցել հանողներին։ Մենք նաեւ ակցիայի մասնակիցների արձագանք վերաբերմունքը, այսինքն ինչպես կարող Հարգելիս, մենք հասարակական կարգ ենք ստեղ պահպանում, մենք քար հանող չենք, հանողներն են հանել, ակցիայի մասնակիցներ ինձ թվում է։ Դուք ի սկզբանե դեմ էիք, որ այդ քարը այստեղ տեղադրվեր։ Հիմա դուք պատկերացնեք մեր մայրաքաղաքում ով ուզենա բերի քար տեղադրի, դուք դա ճիշտ եք համարում, ի՞նչ կլինի մեր քաղաքի վիճակը։ Դա սխալ համարեցիք, իսկ բանի համար քարը չկա, մարդիկ եզրակացություններ են հարազատներին, տան ընտանիքի անդամներին փորձեին օգնել։ Շնորհակալություն մեր հարցերին պատասխանել Երևանի փող ոստիկանապետ Վալերի Օսիպյանը։ Ոչ, որովհետև դառնակը ոսկորին է հասել։ Ես այսօր ես մենք ամեն մենք խոսանք դու լսեցին մեզի։ Մենք քեզ խնդրեցին ճանապարհը բացեցին։ Հիմա Արուն Չուկասյանին խնդրենք իր գնահատականը ներկայացնի քարի անհետացման կապակցությամբ։ Այստեղ ավելի շատ ոստիկան կար, քան թե քաղաքացի։ Եվ այդ բոլոր ոստիկանների ներկայությամբ այստեղ անհետացելա պաստորեն քաղաքացիական նախաձեռնության կողմից բերված քարը։ Ուրեմն հնարավոր չի չկմեղանալ, ասել որ մենք չգիտենք թե ով տարավ եւ հատկապես երբ որ այդտեղ դրված էր պետական սիմվոլներ, բանակի սիմվոլը եւ այդ քարը պետք էր հարգել գոնե դրա համար։ Մենք ուղիղ եթերում ենք եւ մեր զրուցակիցը կինոռեժիսոր Տիգրան Խզմալյանն է։ Պարոն Խզմալյան, ակցիայի նախաձեռնողները, ակտիվիստները արձանագրել են ով է վերցրել, ով է տարել քարը, քանի որ ոստիկանությունը պաշտում են կտրականապես հերքում է։ Մեր շուրջը կանգնած են շուրջ 200-250 ոստիկան։ Իրենց ներկայությամբ կատարվեց ոչ միայն սրբապղծություն, շիրմաքարը տեղից հանվեց, տարվեց ինչ-որտեղ։ Սա տարական գողություն է։ Եթե 250 ոստիկանի ներկայությամբ 20 մետր հեռավորության վրա կատարվում է գողություն, սա արդեն ոչ միայն ոստիկանության, պետականության վերջը։ Սա զավեշտ է, սա ցինիզմի գագաթնակետն է, եւ սա իսկապես ավետարանական սրբապղծություն է։ 10 րոպե չկանգնեց շիրմաքարը, եւ սա երկրորդ սպանությունն է։ 1 տարի անց Վահե Ավետյանին եւ մեր արժանապատվությունը սպանում են եւս մի անգամ։ Սա սկզբունքորեն ոչ մի բանով չի տարբերվում ջուղայի խաչքարերի ջարդից։ Ավելի վատ, որովհետեւ դա արելում էին թուրքերը, սա անում են հայ ոստիկանները պետական համազգեստով։ Մենք ամաչում ենք պետական խորհրդանիշների համար, որ այսօր եւս մեկ անգամ ոտնահարվեցին։
Երթը խաղաղ էր ըստ էության եւ նախադեպերել եղել են ինչու՞։ Ավելին, փող ոստիկանապետ այդ հրեշտակային համազգեստով մոտեցավ, հարցրեց, որ կողմով ենք մենք գնալու, ասեց մենք ես հարցրեց ինչու եք հետաքրքրվում, մենք ապահովելու ենք ձեր անվտանգությունը։ Կանգնեցրեց մեքենաները, մենք անցանք 25-30 մետր հեռավորության վրա, ինքը անհայտացավ եւ հայտնվեց մի 50 հոկանոց ոստիկանական շղթա եւ գնդապետ Օսիպովը վազեց եւ ասեց, որ ինքը որոշում է ընդունել թույլ չտալ, իբրև թե դա խախտում է սահմանադրությունը։ Իրականում հենց ինքն է խախտում սահմանադրությունը, որովհետեւ երթը խաղաղ էր, մենք իրազեկել ենք երթի մասին, մենք քայլում ենք մայթով, մենք կատարում ենք ազատ հավաքի եւ ազատ տեղափոխվելու մեր սահմանադրական իրավունքները։ Դուք մտադիր եք մինչեւ Ռուբեն Հայրապետյանի առանձնատուն քայլ։ Մտադիր ենք անցնել մինչեւ Ավան կենտրոն, Ավանի կենտրոնական հրապարակը։ Ինչու ոստիկանությունը փակեց ձեր կարծիքով վերադասից, այդպեսի կարգադրություն ստացավ բան։ Ոստիկանության խոսնակը երբեք չեմ եղել եւ չեմ ունենում։ Ես կարծում եմ իրենք էլ չգիտեն ինչ են անում, սա խայտառակությունը, ես ամաչում եմ իրենց համար։ Ես հազվադեպ եմ ամաչել ոստիկանի համար։ Այսօր այն օրն է, երբ որ հայոց ոստիկանությունը թքել է ինքն իր վրա։ Հատկապես շիրմակարը տանելու, փախցնելու օր ցերեկով, սա աննախադեպ ցինիզմ է։ Շնորհակալություն մեր զրուցակիցը Տիգրան Խզմալյանն էր, կինոռեժիսոր։ Բռնականության հետ պայքարը մեկ օրում չի վերջանալու, և հատկապես Պահե Ավետյանի դատավարության շարունակական ընթացքը ստիպում է մեզ հայտարարել, որ այսուհետև այն ալիքը, որը մենք քաղաքացիական նախաձեռնության կողմից որոշ նահանջ էինք արել, այսուհետև հիշեցնում եմ բոլորին, որ երեք շաբթի օրվանից սկսյալ դատարանում շարունակվող դատական պրոցեսներին, այսուհետև դուք ունենալու եք շատ մեծ քանակով քաղաքացիական ակտիվիստներ։ Ներողություն, լուսը մի քիչ է, հա, քաղաքացու։ Ես դիմում եմ։ Ինչպեսի դա, ինչպեսի։ Արևին էլ ասեք, լույսը չկծի, լուսին էլ ասեք, աստղերին էլ ասեք։ Արևին ոսա, Օսիպյան, արևին ոսա։ Ուրեմն, հարգելի քաղաքացիներ, հրաշտանին հայերին խոսա, ուր։ Երեք շաբթի օրը, ժամը 2-ին, Ավան եւ նոր դատարանում շարունակվելու է Պահե Ավետյանի հարցնակարի հետ կապած դեպքերի դատական պրոցեսը։ Ես բոլորին կոչ եմ անում երեք շաբթի օրվանից սկսած լինել դատական դահլիճում, քանի որ դատական պրոցեսը մտել է իր շատ կարևոր փուլը։ Այս պրոցեսը, քաղաքացիական անհնազանդության և պայքարի պրոցեսը մեկ օրում չի վերջանալու։ Պահե Ավետյանը լինելու է այն կարևոր փուլը, որը բացահայտելու է այս համակարգի դիմակները։ Այսօր մենք հերթական անգամ տեսանք դա։ Ես դիմում եմ նաև բոլոր այն մարդկանց, որոնք մեզ լսում են ինտերնետով, որպեսզի նրանք նույնպես երեք շաբթի օրը ժամը 2-ին լինեն Ավանի դատարանում։ Հայտարարության համար, հայտարարության տեղը պարզելու համար կարող եք նայել մեր կայքերը, և կայքերում դրված են ինչպես կարելի է տրանսպորտով հասնել։ Հիմա ես բոլորին խնդրում եմ, որ մենք այսօր, ովքեր ցանկանում են հանդիպել, կարող են նախախորհրդարանի առաջ հանդիպել մեր շենքում, մենք շենքում կարող ենք շարունակել մեր հանդիպումը և մեր հետակա գործողությունները քննարկել ռադիոտան կողքը։ Մինչև այդ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ այս շարժումը շարունակական շարժում է լինելու և հասնելու է իր առջև դրած հերթական նպատակին, որն է արդարության այլընտրանքային մարմին ստեղծելը, այսինքն քաղաքացիական տրիբունալ։ Սա է լինելու այն հաջորդ հանգրվանը, որով մենք պայքարելու ենք բռնակալության դեմ։ Ես ուզում եմ ավարտել դրական նոտայով,
Ինչպես արտահայտեմ շնորհակալություն հայտնել ոստիկաններից, որոնք միացել են մեր ակցիային։ Ինչպես մեր թիվը այստեղ շատ ավելի քիչ է, քան մեր հարգարժան ոստիկանության ներկայացուցիչների թիվը։ Ուսամ, որ Լրացյան ձևով գրեթե բոլորը, անգամ ղեկավարը կիսում է մեր բորբոքված այս մտքերը և մեզ է, մեզ հետ է պայքարելու նոր Հայաստան կերտելու աշխարգործում, շնորհակալություն։ Ակցիան և իմի բերելով պաստորին կարող ենք ասել, որ երկրորդ մասը նախատեսված միջոցառման չկայացավ, երթը պաստորին ոստիկանները հենց կզնամասից փակեցին, բացի այդ ընդամենը մի քանի րոպե այստեղ մնաց Վահավեճյան շարժման կողմից տեղադրված այս հուշաքարը և այն ամենադեպս ինչպես ոստիկանությունն է ասում անհայտ անձանց կողմից հեռացվել է այստեղից։ Եվ փաստորեն մարդիկ հիմա արդեն ցրվում են, որոշեցին գալիք երեքշաբթի օրվանի շարունակվող դատավարությանը գնալ հետևել հենց դատարանի դահլիճում։ Փաստորեն այսպիսով այս հոգի ակցիան կարելի է ասել, որ եզրափակվում է, հա, ավարտում են մարդիկ, արդեն հեռանում են այստեղից։ Հետագա գործողությունները մենք բնական է հիմա նախաձեռնող խմբով կհավաքվենք և կանենք հայտարարություն, որտեղ հստակ գնահատական կտրվի այսօրվա ոստիկանության վարքին և մեր հետագա գործողությունները կնախանշենք։ Այսինքն դու կարծում ես, որ անհրաժեշտ է ոստիկանությանը հավելյալ դիմում ներկայացնել այստեղի մեծ ամբողջ մեր հետագա գործողությունների մասին մենք առանձին հայտարարությունով կանենք։ Եվ ձեր կարծիքով արդյոք այս հանգամանքը, որ հենց ոստիկաներ կային այստեղ, նույնիսկ Վալերի Օսիպյանը ասում էր, որ ոստիկաները տեսել են, թե ակցիայի մասնակիցներն են տարել, այսինքն ոստիկաները տեսել են, գոնե ըստ պաշտոնյայի հայտարարության, դա բավարար չէ, որ ոստիկաները… Գիտեք, մենք բոլորս փոքրուց Գյուլնաս տատի հեքիաթներ շատ ենք լսել և կարդացել, բոլորս, այնպես որ պարոն Օսիպյանը թող Գյուլնաս տատի հեքիաթները ուրիշ տեղ պատմի։ Եվ դուք հետամուտ եք լինելու, որ անպայման բաց է։ Մենք հետամուտ ենք լինելու ամբողջական գործին և մենք մեր ծրագիրը հրապարակեցինք այսօր, թե ինչ քայլեր ենք տեսնում, մեր համար զարմանալի է, այստեղ շատ բան չկար։ Հասկանալի է, որ այս պայքարը շարունակական է լինելու և քայլ առ քայլ մենք ազատելու ենք մեր այրենիքը։ Այսքան պատկերացնեիք, որ հնարավոր է այդ հուշաքարը տեղահանվի։ Ես այնքան պատկերացնելի բաներ եմ տեսել վերջի տարիներին Հայաստանում տեղի ունեցող, որ սրանով զարմանալ պետք չի։ Սա հերթական անգամ ուղղակի ցույց է տալիս, թե մենք չունենք կառավարման համակարգ, որը մեր ազգային շահերից է ելնում, քաղաքացու շահերից է ելնում, այլ ծառայում է ամբողջ պատժիչ համակարգը մի խումբ օլիգարխների, որոնք իրենք դարձել են գործակալ օտար երկրների շահերի։ Մենք պետք է հասկանանք, որ Հայաստանում նոր որակի պետություն ստեղծելու խնդիր է դրված։ Սա է այն հիմնական խնդիրը, որով այս ակցիաները պաստորեն հերթական անգամ ցույց են տալիս։ Իրենց ասելիքի չէ, որ իրենց ասելիքի չէ, իսկ ինչի իրենք չեն ասում, որ իրենք կարգ են խաղարտում, իրենք կարգ են խաղարտում։ Հա կոնկրետ այս շաքարի անհետացման հետ կապված։ Ուրեմն ես տեղեկացել եմ, որ ստեղ մոտեցել են քաղաքացիներ ակցիայի մասնակիցներից, և ասել եմ, մենք ժամանակավոր տեղադրել ենք, և այդ քարը մենք հանում ենք։ Ես դեմ, եթե այլ կարծիք կա, խնդրեմ կարող են գնալ հայտարություն տալ ոստիկանությունը, հետամուտ կլի կզբաղվի։ Ոստիկանությունը ինքը չի փորձելու պարզել, այդ մարդիկ իսկապես ես խնդրում եմ բոլոր հարցերով դիմեք լրատվական ծառայության արդեն, լավ։